ավելացրել է։ Բյուջեն չի ավելացրել, նորից եմ ասում թվերը։ Նորից ասեմ։ Այս տարվա բյուջեն, 2025 տարվա բյուջեն, եկամուտներով նախատեսված է 3,5 տրիլիոն դրամ։ Նորից ասեմ, որ գլուխը մտնի իրա։ 17 թվականի բյուջեն եկամուտներ եղել է 1,5 տրիլիոն։ 3,5-ը 1,5-ից ավել է, ավել է 2 տրիլիոնով։ Բայց այդ ավել 2 տրիլիոնից տրիլիոն 100-ը գնում է պետական պարտքի տոկոսների մարմանը եւ մայր գումարի մարմանը։ Հիմա կասես, էս ինչ մայր գումար է, էստեղ է։ Իրա գալուց հետո մենք ունեինք 1 միլիարդ դոլարի ներքին պարտք։ Էդի դարավ 1-ը, դարավ 7։ Շատերը սխալմամբ ասում են պետական պարտքը կրկնապատկվել է։ Այո, բայց ներքին պարտքը վեցապատկվել է։ Եվ այդ ներքին պարտքը ինքը վերցնում է 14%-ով։ Հիմա, որ 3,5 տրիլիոնից տրիլիոն 100 հանեմ, կմնա 2 տրիլիոն 400։ 2 տրիլիոն 400-ից էլ հանեմ 30